Բարի օր, սիրելի ունկնդիրներ։ Վեմ ռադիոկայանի եթերում Գրական ընտրանի հաղորդաշարն է եւ խոսափողի մոտ Անի Փաշայանն է։ Բարդ ժամանակներ էին անցյալ դարի 20-ից 30-ականները Լատինական Ամերիկայի երկրների համար։ Բրազիլիայում իրար էին հաջորդում հեղափոխական ցնցումները։ Հասարակական ճգնաժամն իր հետ գաղափարական փոփոխությունների խնդիր դրեց, եւ բրազիլական մտքի նոր ուղղություն իր մեջ վերցրեց պատմագիտությունը, սոցիոլոգիան, բանահյուսությունը։ Այն կոչվեց տարածաշրջանային, որովհետև նպատակը յուրաքանչյուր տարածաշրջանի սոցիալական եւ մշակութային խնդիրների ուսումնասիրությանն էր վերաբերում։ Մասնագետները նորոգում էին, ձևավորում հասարակությունը նոր գաղափարներով, նեգրական կրոններով, ժողովրդական մշակույթի տարրերով։ Նրանք այս գործում մեծ տեղ էին հատկացնում նեգրական ժողովրդի ընդգրկմանը բրազիլական հասարակության մեջ։ Ամեն դեպքում այս ամենն օգնեցին քաղաքանության զարգացմանը, հատկապես փաստերի հավաքման առումով։ Այս շրջանում հաղթող էին երկու ուղղություն, առաջինը մոդեռնիստական բանաստեղծությունը, իսկ երկրորդը հյուսիս-արևելյան վեպը։ Բրազիլական մոդեռնիզմը ձևավորվեց 1922 թվականին Սան Պաուլոյում, ֆրանսիական դադաիստների ազդեցությամբ։ Բայց գնալով ավելի էին ընդգծվում ազգային տարրերը, որոնք գունեղ էին դարձնում գրական գործերը։ Եթե դա եվրոպական ավանգարդիզմին խորթ էր, ապա բրազիլական գրականության համար գտածո էր բացահայտելու ազգային իրականությունը։ Բանահյուսագիտական ամենաբարձր կետը Ժորժի Դիլիմայի բանաստեղծություններն են, ժողովրդական հերոսներով, Նեգրուհի Ֆուլոյի, Հայր Ժոանի անկրկնելի կերպարների միջոցով։ Դիլիման ընդարձակում է ժողովրդական թեմաները, խորացնում բովանդակությունը, սոցիալական հիմքերը, նեգրերից դրկությունը, ծանր աշխատանքը, մահացությունը։ Նա ողբերգական պատկերներով է ներկայացնում այս ամենը։ Դիլիմայի հակվածությունը բանահյուսական ավանդույթներին օգնում է նոր վեպի ստեղծման ու զարգացմանը Բրազիլիայում։ Հյուսիս-արևելքի խմբի ազդեցությունը բրազիլական ազգային գրականության վրա բացատրելու համար պետք է նկատել այն, որ երկիրը երկու տարբեր մասերի էր բաժանված։ Երկրի խորքում ձգվում են սերտանները, հողատարածքները, տափաստանները։ Բերքարատ հողերում շաքարի, ծխախոտի և կակաոյի պլանտացիաներն էին։ 19-րդ դարի վերջում բռնկվեց գյուղացիական հզոր ապստամբություն։ Euclides da Cunhin 1902 թվականին գրեց «Սերտաններ» վավերագրական պատումը, նվիրված այդ ապստամբությանը, որը շրջադարձային եղավ երկրում հասարակական գիտակցություն ձևավորելու առումով։ Սերտանների երաշտին են նվիրված նաև Ամադոյի, Ռամոսի, Ռեգոյի, Կեյրոսի լավագույն գրքերը։ Հյուսիս-արևելյան ծովափնյան նահանգների երկու մայրաքաղաքները՝ Bahia-ն և Recife-ն, ազգային մշակույթի օրոցքն են համարվում։ Այստեղ շատ աշխույժ էր ընթանում պորտուգալական էթնիկ տարրերի և նեգրական մշակույթի ձուլումը, իսկ հյուսիսից միացավ նաև հնդկական տարրը։ Ստեղծվեց հյուսիս-արևելյան ինքնատիպ ֆոլկլորը, հեքիաթները, երգերը և պարերը և ամենակարևորը ժողովրդական թատրոնը։ Իսկ հետո ամբողջ աշխարհում կտարածվի բրազիլական փայլուն դիմակահանդեսը, որն իր մեջ կկրի տարբեր մշակույթների համատեղում նվիրված աշնանամուտին։ Այս տարածաշրջանի նկարիչները դիմում էին միայն ֆոլկլորին և պարզում այն ամենը, ինչը պիտի օգտագործեին կտավներ ստեղծելիս։ Ռաքել դի Կեյրուզն իր 15-րդ վեպով, որը գրեց 20 տարեկանում, տվեց շատ հարցերի միաժամանակյա պատասխան, պատկերեց կյանքի ամենածանր տեսարաններ, մեկը մյուսի հետևից պատկերում էր սովի, հիվանդությունների, հիասթափությունների, երեխաների մահերը։ Բայց հյուսիս-արևելյան խմբի գրողներն ունեին մի կարևոր հատկանիշ։ Նրանք չէին պատկերում առանձին մասնավոր հերոսների անձնական ողբերգությունները, այլ դա անում էին ընդհանուր, եթե անգամ պատկերում էին մեկ ընտանիքին հասած դժբախտությունը։ Օրինակ, Կեյրոսը պատմում է հովիվ Շիկո Բենտոյի ընտանիքի դժբախտության մասին, սակայն դարձյալ ընդհանուր, առանց մասնավորեցնելու այդ ընտանիքի անդամներին։ Խոսքը երաշտի մասին է, որպես սոսկալի աղետի։ Սա սոցիալական դրամա չէ, այլ բարոյական փորձություն։ Բոլորը հավասար են, եթե երաշտ է։ 15-րդը ցնցեց բրազիլական ժողովրդին գյուղական ընկալումներն այդքան անկեղծ և անմիջական պատկերելու պատճառով։ Հատկապես բնության պատկերը, հովվի հույզերը, ում կյանքը կապված է անձրևի, չորացող առվակի հետ։ Եվ հիմնական գաղափարը այն է, որ մարդը սերտորեն կապված է իրեն շրջապատող աշխարհի հետ, եւ բնության ամեն մի աղետ կարող է կործանարար լինել։ Ժոզե Լինս դու Ռեգոն նույնպես հյուսիսարևելյան վեպի ներկայացուցիչ է։ Նրա առաջին ստեղծագործությունը, որ կոչվում է Շաքարեղեգային շարք, մտածված էր որպես շաքարային այդ շրջանի մարդկանց ճակատագրեր ներկայացնող պատմական ստեղծագործություն։ Իր գաղափարներով Լինսը մոտ էր կանգնած տարածաշրջանային սոցիոլոգների ուղղությանը։ Լինսի վեպերում հերոսների հարաբերությունները եւ բնավորությունները կապված են շաքարի արտադրության պատմության հետ։ Վիպասանը իրատեսական գույներով է պատկերել կյանքն ամբողջությամբ, այն կոպիտ նյութական աշխարհը, որն ամբողջանում է սոցիալական այդ խմբի պատկերով։ Առաջին 3 շարքերը, որ գրողը ստեղծեց 1932-34 թվականներին, տղան և պլանտացիան, հիմարիկը, բանգեն, պատմում են հին ազնվականության կործանման, պլանտացիաների մահացման բարոյական պատճառների, պարոնների և նեգրերի անհավասար հարաբերությունների մասին։ Այս վեպերի գլխավոր հերոսը այդ շրջանի ամենահարուստ կալվածատիրոջ թոռն է, ով մեծացել է պապի պլանտացիաներում, ժառանգելով այդ ամբողջը, իսկ հետո կորցնելով դրանք կապիտալիստական առաջին ձեռնարկության հետ պայքարում։ Նահապետական պլանտացիայի պատկերն է տղան և պլանտացիան վեպում, որտեղ գեղարվեստական ներդաշնակությամբ է պատկերված կյանքը, որը ստեղծվել է ծանրագույն, բայց բարեբեր աշխատանքի արդյունքում։ Սակայն բնության փոփոխությունների պատճառով ձեռք բերել այլ նկարագիր։ Երբ որպես դրա արտահայտություն Լինսի 2 վեպերը, Նեգր Ռիկարդոն եւ Շաքարի գործարանը արտահայտում են գրողի համակրանքը անցյալին։ Գրելու ընթացքում նա համոզվեց, որ պատմական շարժումն իր կողմից միակողմանիորեն է ընկալվել։ 1934-ին շատ հզոր էր գործադուլային պայքարը, ընդվզեց ավելի քան 1 միլիոն մարդ։ Այն գրողները, որոնք բավական հեռու էին պրոլետարական թեմայից, դիմեցին աշխատավորական շարժմանը։ Queiroz-ը, օրինակ, վեպ գրեց արմյութենական գործիչների մասին քարքարոտ ճանապարհվերնագրով։ Այս շրջանը լավագույնս արտահայտվեց հատկապես Լինսի գործերում։ Նեգր Ռիկարդոն վեպում նրա ցանկությունը մարդուն տեսնել նյութական եւ ավանդական միջավայրում այստեղ չաշխատեց։ Աշխատավոր տղայի կյանքը չամբողջացրեց, չընդհանրացրեց իրականության ամբողջական պատկերը։ Վեպի հաջողությանը խանգարեց դեպքերը քրոնիկայով ներկայացնելը նաև։ Այս շարքի վերջին Շաքարի գործարանը վեպում կապիտալիստական բարքերի կործանարար ազդեցությունն է մարդկանց կենցաղի, կյանքի եւ մտածողության վրա։ Եվ դա գրողը պատկերում է գյուղում իրար դեմ դուրս եկած երկու գործարանատիրոջ օրինակով, որն ընդհանրացնում է խորհրդանշական կերպարներով իրար դեմ դուրս եկած շաքարի եւ գետի։ Առաջինը խորհրդանշում է կապիտալիզմի շահույթը եւ երջանկությունը, մյուսը ժողովրդի կյանքի աղբյուրը։ Լինսը ներկային նայում է անցյալի աչքերով եւ իր վերջնակարծիքը ձևավորում ժողովրդի շահերին համապատասխան։ Հյուսիս-արևելյան խմբի մեջ մտնող գրողների ուշադրության կենտրոնում մշտական թեմաներն են՝ պլանտացիան, շաքարը, երաշտը, քաղաքը։ Գրասիլիանո Ռամոսը նույնպես այսպիսի թեմաների է դիմում, սակայն նրա Սան Բեռնարդո վեպում Պաուլո Օնորիոն տարբերվեց բոլորից։ Նախքին չքավորը եւ կալանավորը դառնում է այդ տեղավայրի խոշորագույն կալվածատերը բնավորության արտասովորության շնորհիվ։ Հյուսիսարևելյան խմբի այս շրջանի ամենաերիտասարդ եւ տաղանդավոր արձակագիրը Ժորժի Ամադոն է։ Նա լրագրող էր, քաղաքական գործիչ եւ ազգային ազատագրական ալյանսի պատրաստման ընթացքում անցավ մարքսիզմի ռոպագանդմանը Բրազիլիայում։ Նա մեծ ցանկություն ուներ բրազիլական արձակը ներկայացնելու ժամանակակից հեղափոխական աշխարհին։ Հենց առաջին վեպերում Kakao, Krtink, ակնհայտ է 20-ականների ամերիկյան արձակի ազդեցությունը։ Նա մեծ տեղ է հատկացնում գրականության մեջ փաստական իրողությանը։ Kakao վեպի առաջաբանում նա գրում է, որ ցանկացել է ներկայացնել աշխատավորների կյանքը ոչ թե հոգուտ գրականության, այլ ազնվության։ Քրտինքը եւ Կակաոն կապված չեն սյուժետի գծով, բայց նրանց միավորում է ճշմարտությունը պատկերելու գաղափարը։ Ինչպես են ապրում պատրակները, որն է նրանց հոգևոր սնունդը։ Ներկայացնելով կերպարներ եւ բնավորություններ, գրողը նպատակ չունի պատկերել անհատական գծեր, այլ ավելի շատ ողջ իրականությունն այդ ժամանակաշրջանի, որը շատ լավ է երևում Krtink վեպի կրոն զվարճություն հատվածներում։ Ամադոյի 20-ից 30-ականների արձակում մշտական կապ կա հյուսիս-արևելյան խմբի գաղափարների հետ։ Նա պատկերում է կենցաղը, այն ամբողջ դաժան իրականությունը, որը մանրամասը ներկայացրին նաև նուսվիպասանները։ Ամադոն գող չէր իր առաջին վեպերից և շարունակում էր իր գրական որոնումները, որոնք ավելի բնորոշիչը կլինեին բրազիլական արձակի։ Եվ ահա, 1935 թվականին լույս տեսավ նրա Jubiaba, իսկ 36-ին մեռյալ ծովը գրքերը։ Թեման նույնն է՝ դասակարգային համախմբվածությունը ազգային բնորոշ գծերով, որոնց կարելի է անվանել ֆոլկլորային։ Դրանք նման էին ժողովրդական երգերին, որոնք պատմում էին ազգային հերոսների մասին։ Խորքային առումով սրանք վեպեր էին, որոնք պիտի ամրացնեին ազգի ոգին, ապահովելով գիտակցական նոր աստիճան։ Ամադոն համարձակ կերպով միավորում է կենցաղն ու ֆոլկլորը։ Այսպիսի հնարք դեռևս չէր բանեցրել ոչ մի գրող Բրազիլիայում մինչև Ամադոն։ Գրական կյանքը Բրազիլիայում շարժվում է առաջ։ Մի քանի անհաջող վեպերից հետո վերջապես Լինսը 1938 թվականին գրում է Pedra Bonita վեպը։ Ի տարբերություն Ամադոյի, նա հստակ տարբերություն է դնում իրականի և ոչ իրականի միջև, արտահայտում իր վերաբերմունքը միֆականության նկատմամբ։ Pedra Bonita-ի լեգենդը արտացոլում է բրազիլացի ժողովրդի անցյալը, հավերժական դժբախտությունը, նվիրվածությունը, սնապաշտությունը։ Անցյալը հանգիստ չի տալիս, այն կարծես հալածում է, հետապնդում ցնցում։ Գրողի խորհրդածությունները թաթախվում են տառապանքով, երբ նա պատմում է հարազատ ժողովրդի մասին, ում ճակատագրի պատկերը նա ներկայացրել է Վիեյրա 3 եղբայրների կերպարների միջոցով։ Ամփոփելով հյուսիս-արևելյան խմբի մեջ մտնող բրազիլացի արձակագիրների ստեղծածը, կարելի է հասկանալ նրանց գրելաոճի մի շարք առանձնահատկություններ։ Ինչպես փաստերին դիմելը, ժողովրդական ստեղծագործություններից օգտվելու հնարամտությունը, կենցաղը, կյանքն իր ողջ դաժանությամբ պատկերելը, մեծ ուշադրություն դարձնելը ժողովրդի կյանքին և մտածողությանը։ Բրազիլական գրականության այսօրվա հաջողությունները, հատկապես արձակում, բխում են այս շրջանի 20-ից 30-ականների գրական կյանքի հանդեպ գրողների վերաբերմունքից։ Այս շրջանից են հենց բացվում այն հորիզոնները, որ ավելի ու ավելի պիտի երևային հետագայում խոշոր արձակագիրների իհայտ գալով, որոնք աշխարհին ցուցադրեցին բրազիլական իրականության ողջ գեղագիտությունը։ Վեմ ռադիոկայանի եթերում գրական ընտրանի հաղորդաշարներ, այն ներկայացրեց հեղինակը Անի Փաշայանը։